Ժուկով ժամանակով միջին վիճակագրական մի հայր ապրում։ Ապրում էր շատ հետաքրքիր, որովհետև ապրում էր մի հիասքանչ քաղաքում, որը քաղաքաշինական ոչ մի նորմի չէր ենթարկվում, այլ զարգանում էր մի տեսակ ինքնըստինքյան։ Սկզբունքորեն կարելի էր կառուցել ամեն ինչ, որտեղ որ ազատ տեղ կա, պետք էր միայն համապատասխան պաշտոնյաներին սիրը շահել։ Մոտ 3000 տարվա պատմություն ունեցող քաղաքը մի քանի անգամ փոխել էր իր դեմքը։ Նախ արևելյան քաղաքից նախագծվել էր որպես արևմտյան այգի քաղաք, ապա հանուն ինչ-ինչ նպատակների վերափոխվել էր, դարձել սկզբում արդյունաբերական կենտրոն, հետո միլիոնանոց քաղաք, ապա կորցրել էր նաև այդ դեմքը։ Ուշադրություն, ուշադրություն, Էրեբունի Երևան ավանդական տոնահանդեսը սկսվում է հեղափոխության առաջնորդ Վլադիմիր Իլիչ Լենինի անունը կրող հրապարակում։ Այստեղ կվարվի Լենինյան գաղափարներին հուսակության մեծ գործին հայ ժողովրդի նվիրվածության խորհրդանիշ ջահը։ Անկախության տարիներին թույլատրվեց ամեն ինչ, և հարևաններից հետ չմնալու համար մեր հերոսը նախ վերցրեց կացինը, կտրեց Բաքու մի քանի ծառ և կանաչի ու երեխաների քաղաքահրապարակի հաշվին ավտոտնակ կառուցեց։ Այդ պահին նա իրոք գնահատեց անկախության ուժը, որովհետև խորհրդային տարիներին նրան հաջողվել էր միայն փակել բաց պատշգամբը։ Իսկ քանի որ ճարտարապետությունն ընդհանրապես մշակույթի վերացարկումն է, նույնը արեց նաև պետությունը, ստեղծեց զբոսանքի համար փողոց, որտեղ ծառեր չկային, քանի որ պետք է լինեին ստորգետնյա ավտոտնակներ, անկախացած քաղաքի առաջին զոհը կանաչներ։ Ավտոտնակի կառուցումը չբավարարեց մեր միջին վիճակագրական հերոսի նվաճողական նկատումները, և նա, հետևելով, թե ինչպես են համակարգակցիները զավթում, ով ինչ կարող է, չբավարարվեց միայն ավտոտնակով, որոշեց մի լրացուցիչ հարկ կառուցել իրեն շենքի գլխին։ 2011 հետո նույնիսկ ամենակենտրոնական շենքերի վրա առաջացան փոքրիկ գյուղեր, մարդիկ միայն անասուն չէին պահում և շարունակում էին սիրել իրենց քաղաքը։ Դժվար է ասել, թե ով էր ում ավելի շատ մոտիվացնում, մեր հերոսը պետությանը, թե հակառակը, բայց էնտուզիազմով պետությունը մեր միջին վիճակագրական հերոսից հետ չէր մնում, այն տարբերությամբ, որ կարողանում էր միանգամից մեծ բաներ քանդել, օրինակ հին շենքերը, բայց կար նաև ռոմանտիզմ, որոշ շենքերի քարեր քանդվելուց հետո համարակալվում էին, իբրև թե հետագայում դրանք ինչ-որ ուրիշ տեղ վերականգնելու համար։ Սա Երևանն է, այստեղ դուքանն ես, ուր քեզ սպասում են դերքես քշերին, ուր կամ սիրում են, կամ թունդ հայհոյում են, երբ հիշեցնում են անհիշերին։ Կանաչի ու ճարտարապետության հետ աստիճանաբար քանդվել էր ամեն ինչ, մեր միջին վիճակագրական հերոսն արդեն չէր հիշում ոչ մի ավանդույթ կամ պատմություն, որ բնորոշ լիներ իր քաղաքին, քանդվել էին մարդկային հարաբերությունները, հարգանքը, հարևանությունը, կոլորիտը։ Մանկության պայծառ օրեր, ես գիտեմ դուք չեք կորել, այսօրվա կողքին գա Երևանը, այս քաղաքը տունն է իմ, որքան նոր, այնքան էլ հին, ուշերի քաղաք է Երևանը։ Բայց քաղաքը պետք է լինի մշակույթի կենտրոնը, նախ քաղաքն է ձևավորում քաղաքացուն, ապա նաև քաղաքականությունը, թեև քաղաքային երթևեկությունը ցույց է տալիս, որ համակարգակցիներն ինչքան չեն սիրում միմյանց, բայց հույս կար, որ այդ ապտրելությունը կհաղթահարվի։ Միջին վիճակագրական մեր հերոսը քաղաքի հաշվին իր նվաճումներից հետո իրեն երջանիկ չէր զգում, բայց ուներ հույս, որ ի վերջո քաղաքը մարտակենտրոն կդառնա, որովհետև ամենալավ տունը ոչ թե ամենաընդարձակն է, այլ նա, որ հարմար է բնակչի համար և որտեղ սեր կա։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։